Պարոն ջան, ես գիտեմ, որ դուք ձեր վերջին պրոյեկտը, որ արել եք, բավականին պատկառելի տարիքում եք արել 88-ում։ Դրա մասին պատմեք։ Պատմեմ, վերջին պրոյեկտը մեկ էլ ինձ ոչ թե իմ ինստիտուտից, այլ ուրիշ ինստիտուտից ով էր իմ անունը տվել, մի նախագիծ էին բերել իրանք, նախագծի պատվեր, որ երևի չէին արել, չգիտեմ, համնադեպս իրանց մոտ այդ նախագծի անող չկար էլի, ուրեմն Սևանի Կարճախբյուր գյուղի մոտ մեծ ձկնաբուծական կոնցերնի պես բան էին պատվիրելու, որ իկրայից սկսած մինչև ձկնատեսակները, այդ ձկնատեսակների պրոմ կորպուսել ունեին, որտեղ վերամշակում էին, կանսերվա էին սրանք տարբեր բաներ։ Այդ Կարճախբյուրի գործը ես արեցի եւ այնքան լավ արեցի, որ Զակաշիկ ասեց, բերեք իրան դնենք, այդ Ջանոյանը բերեք դնենք, դեի ղեկավար թողինք դեր ղեկավարի։ Պարոն ջան, պատմեք ձեր անցած մասնագիտական ուղու մասին եւ կյանքի մասին։ Ես կրթությունով, մասնագիտությունով ինժեներ հիդրոտեխնիկ եմ։ Հիմնականում աշխատել եմ կոչվում է ինստիտուտում, Արպրոմպրե հայ արդ նախագիծ ինստիտուտում, բաժնիպետ, գլխավոր մասնագետ, բաժնիպետ, հետո այն ժամանակներն էլ ինստիտուտի կուսկազմակերպության քարտուղար, մի խոսքով այնտեղ աշխատել եմ երկար տարիներ, հետո երբ որ արդեն այդ ինստիտուտը այնպես ցուրտ-մուրտ տարիներին որոշ վատ տարերի միջոցով մարդիկ մեջտեղ ընկան, իմացան ես ինչ հա, ինստիտուտը դադարեց գոյություն ունենալ, իսկ այդ ինստիտուտը ունիկալ ինստիտուտ էր, որտեվ ինստիտուտ օրինակ Ռուսաստանը իր ավտոզավոդի համար ունի մի հատ հատուկ ինստիտուտ պրոյեկտնի, Գիպրո ավտոպրոմ, իսկ մեր նման ինստիտուտներ, որ ես աշխատել եմ, այդենց ինստիտուտ կար մի հատ էլ Լիտվայում, մենք կապ ունեինք իրար, Լիտվայում կար, որտեղ մեզ ինչ նախագիծ բերում էին, մենք այդ նախագիծ անում, ավտոգործարան ենք, գինու գործարան ենք նախագծում։ Պարոն ջան, ձեր աշխատանքի բնույթն ինչ է, դուք ինժեներ հիդրոտեխնիկ եք։ Ինժեներ հիդրոտեխնիկ, ես իմ բաժինը, որ ես ղեկավարում էի, ջրամատակարարում, ջրահեռացում եւ ավտոմատ պաժարատուշ էի։ Հրդեհաշիջում, գազային, ցածր ճնշման, միջին ճնշման, բարձր ճնշման, հետո ջրային, փրփուրային, մի խոսքով այտենց ինստիտուտ կար մենակ այդ բանում, Լիտվայում, եւ նրանք մեզ էին ասում, մենք իրանց էինք ասում, Գիպրո, այսինքն նախագիծ ամեն ինչի համար, որտեղ փոքր երկրները, փոքր հանրապետություններում հնարավոր չի գինու գործարանի համար մի հատ գինու նախագծային ինստիտուտ, բուժուր սպաներ լինում են, բայց դրանք ինստիտուտ չեն, իսկ մերը առաջին ինստիտուտն էր եւ իր 75-ամյակի համար այսպեսի մի հատ գիրք հրատարակվեց։ Որոնք են այն նախագծերը, որ իրականացրել այդ ինստիտուտը, որտեղ դուք եք աշխատում, ձեր անվան հետ ինչ նախագծեր են կապված։ Օրինակ այն նախագծերը, որ ոչ սովորական, դե մենք լեննական զավոդը ռստաշնիկ ստանքով քանդվեց, սարքեցին, պատրաստում մեկ էլ երկրաշարժ եղավ, քանդվեց եւ մարդիկ էլ մեջ մնացին։ Շատ բաների համար, օրինակ մի օր ինձ մոտացավ մեր աշխատողներից մեկը, քու սրտով նախագիծ են բերեք ես համար, ինչ, ասաց, Սարդարաբադի ճակատամարտի, հերոսամարտի նախագիծ էին բերել, որ մենք անենք, այս նախագիծը, Սարդարաբադ, բանի, էսա, չէ, Սարդարաբադին արեցինք, բացում Սարդարաբադի,
Այնտեղ մի հատ միջև տեխնիկի պրոյեկտ է, ուրիշ փոքր ինստիտուտ էր արել եւ այնտեղ ամբողջ կոյուղին, դրա համար մի մեծ պոմպակայան է ստեղծել, նախագծել։ Այդ պոմպակայանը դեսկի ջերինասոյն կայանը չեն կարողանում աշխատասիրում նա կոյուղը։ Այնտեղ իմ հիմնական գործը որ էս սովորական դուս այդ մեծ հսկայական պոմպակայանը հանեցի եւ արեցինք ինքնահոս կոյուղին ճիշտ է ճանապարհը մի քիչ երկարեց բայց կոյուղին համալիրի կոյուղին եկավ ինքնահոսով եկավ եւ ապահով էր արդեն կոյուղին դա մեծ փորձ երկարամյա փորձ պետք է լինի որ իմանաս գինու գործարանը ինչ անես ավտոգործարանի համար ինչ անես պարլամենտի շենքի համար ինչ անես մսաղ որ ասում այդ համալական դատարանի շենքի համար ինչ անես որն է սա անցակացրել էր իմ մոտով անցկացրած բանա չասեցիք դրանց մասին այդ բոլոր պետական կառույցները փաստորեն բոլորի ենթակառուցվածքների մասնակցել եմ ես Մատենադարանին հին շենքի Մատենադարանի նոր շենքը արդեն Մեշչյան Արտուրը անեց բայց հին շենքը Մար Գրիգորյանը արեց ես էլ այնտեղ այդ համ իմ ջրահեռացում ջրամատակարարում անձրևաջուր բացի դրանից էլ ավտոմատ պաշարտուշին ես նախագծեցի Պարոն Ջանյան, եթե հետահայաց նայեք ձեր կյանքին, կա մի բան, որ կուզենայիք փոխել, խմբագրել։ Միջև իմ էլ զարմացած եմ ես նատուրայով երիտասարդ ժամանակ նստակյաց չէ դպրոցում ամեն տարի ինձ տանում են դիրեկտորի մոտ հիմի որ ես հետ որպես անկարգ որ մամաս էլ ուսուցչու էր մամաս գալիս էր աղբորս համար գովում էին ինձ համար խայտարակ էին անում մինչև ես հետ եմ ինչքան էլ մեր Շամյան դպրոցի մոտով անցնում եմ ասում եմ ես ինչ էի անում որ ինձ տանում են դիրեկտորի մոտ ինչ անկարգություն է անում լավ սովորում եք գոնե չէ լավ չէ սովորում ես դեսել որ ասում գերած չէ դա ինչ սովորել ես բան Պարոն Ջանյան ինչն եք կարոտում հին Երևանի մեջ ձեր անցյալից որ նայում եք ամենաշատը ինչն եք փոխված տեսնում հիմա ու նոստալգիայով հիշում եք անցյալը իմ ընկերներն եմ հիշում մենք ընկերներ էինք դպրոցական ընկերներ էինք 5 հոգի Եվ մենք ընկերությունը այդ 5 հոգու ընկերություն անունել ունեինք մենք դրուժբա ենք կոչում ուրախանում ենք մեզ համար մենք մեր բանը երգ ունեինք որ հավաքվում էինք պետք է երգ էինք երգում այդ դրուժբայի երգն էր կողքից երեխեք ասում մեզ էլ բերեկել է դրուժբա մեկ ասում չէ կան ընկերները հիմա չէ մենակ ես եմ մնա դա ինչ շատ այնեղ հացեր արցին շատ նեղ որտեղ ոչ մեկը չկա վերջինը ամենավերջինը 2 տարի առաջ ճանապարհ ես մարզանք չեն արել որ իմ հարսանիքի խավորն էր մի թամտը մարզանք չեն արել պարոն Ջանյան հա նա մարզանք չեն արել կերել խմել նստել հա